Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Նրան ասել է, որ իրենք ուզում են, որ Հայաստանը հրաժարվի ԵԱԿ-ի Մինսկի խմբի գաղափարից։ Դուք ուզում եք վերադառնալ Մինսկի խմբին։ Կոնկրետես հարցում, այսինքն որն է ԵԱԿ-ի դերակատարումը ձեր պատկերացմամբ։ Շնորհակալություն։ Արդեն քանի անգամ նշեցի, որ առանց երաշխավորների այս պարագային արդեն ստեղծված ԵԱԿ Մինսկի խմբի ներկայությունը չափազանց կարևոր է։ Միջազգային երաշխավորները արդեն իսկ գոյություն ունեցող հարթակը այդ ամրագրումը կկատարի եւ նաեւ բանակցությունները կընթանան ավելի թափանցիկ եւ վստահելի մակարդակի վրա։ Չեն լինի պարտադրումներ, սպառնալիքներ, միակողմանի զիջման թելադրանքներ, այնինչ այսօր տեղի ունեմ։ Եվ այդ պատճառով էլ Ադրբեջանը հավանաբար ցանկանում է վերացնել այդ միջնորդական կամ երաշխավորների առաքելությունը, վերացնել ընդհանրապես եւ ընդհանալ այն նույն ճանապարհով, ինչ որ հիմա գոյություն ունի, առանց բանակցությունների, նորից եմ կրկնում։ Սա շատ կարեւոր հանգամանք է, որ պատրանքը իմիտացիան տրված է, թե բանակցություններ կան, բայց խորքում բանակցություններ գոյություն չունեն։ Եվ նաև աշխարհը մշակել է այդ համակարգը, աշխարհը մշակել է այդ հնարավորությունը, որը այս պարագային ԵԱՀԿ